Մենք բոլոր խնդիրները հաղթահարում ենք եւ հավատացեք մեզ, որ մենք անում ենք առավել, քան հնարավոր է, առավել, քան պատկերացնում եք, եւ մենք զինված ուժերի մարտունակությունը պատշաճ մակարդակում ենք պահելու։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ահավոր մեծ թիվ են կազմում բանակից ազատվողները նախկինում, երբ որ պատգամավոր էր։ Հիմա դրանք արդյոք մեծ թիվ են կազմում, որովհետև նա ասում էր, առողջական խնդիրներով շատ են ազատվողները, պճեղի մենինգիտով, ալերգիաներով։ Կառավարության որոշումներով կարգավորվել է այդ հարցը, հիմա մենք սահմանափակումներով ավելի շատ զինծառայողներ ենք զորակոչում, որը որ ևս խնդրահարույց է։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի զինված ուժերում ծառայեն առողջները, իրականում առողջները, իսկ մարտական խնդիրները կատարելու համար եւ դա պետք է լինի հպարտությունը եւ ծնողների եւ զինծառայողների, որոնք որ իրականում առողջ են, որոնք ունենում են սահմանափակումներ, մենք ուղղակի այս տարվա ընթացքում փորձելու ենք իրենց համար ծառայության նոր ձևաչափ գտնել։ Անտոնյան, Արտունյանից մեկնահազանվում են, որ բանակում կրիմինալ մթնոլորտը շարունակվում է եւ քայլեր չեն ձեռնարկվում այդ մթնոլորտը։ Ես չեմ կարող բացառել, որ որևիցե միջազգային հարաբերություններում չեն լինում այնպիսի դրվակներ, հասկանում եք, 18 տարեկանից 27 տարեկան երիտասարդ տղաներ են, ամեն ինչ արվում է իրենց կարգապահությունը բարձրացնելու, իրենց միջազգային հարաբերությունների բարձր որակ այդ աստատրը, բայց լինում են դեպքեր։ Ինչ վերաբերում է կրիմինալ, դրա դեմ պայքար է գնում շատ մեծ, այսինքն չեն լինելու ոչ մի անկոչ, ինքնակոչ առաջնորդներ։ Մենք դրա այդ պատճառով մենք եւ սերժանտական կազմի դերակատարություն ենք վարձացնում, այսինքն ենթասպայականի եւ կրտսեսպայական կազմի գործունեությունը լինելու ավելի հստակ։ Բանակը շարունակվում է արդիականացվել տեխնիկապես, նաեւ համազգեստն է թարմացվում, ապագայում մենք ինչպիսի բանակ ենք ցանկանում ունել, որն է այն տեսլականը, որ մեր տեսլականը, քանի որ եւ ես դա իմ ելույթում կմատնանշեմ, մեր զինված ուժերը այսօրվա մեծականակ են, բանակը մենք ստիպված ենք պահելու ունենալով համապատասխան մարտահրավերներ, որոնք որ շարունակական են, մենք պետք է ունենանք բոլոր միջազգային չափանիշներով անհամաչափ բնակչությանը բանակ, եւ այդ իսկ պատճառով անելու ենք ամեն ինչ, որ փոխլրացման եւ ժամկետային պարտադիր ծառայության եւ պայմանագրային ծառայության փոխլրացնող համակարգը շարունակվելու, բարելավել, ստեղծվել։ Այլ տարբերակ չունենք, մենք պայմանագրային ամբողջական ծառայության անցնելու այսօրվա ոչ մի պայմաններ առկա չեն։ Ձեր տղաներ է զին ծառայում, այս ընթացքում որևէ խնդիրներ որ մատնանշել է, շնորհավորում ենք նաև, որևէ ինչ-որ խնդիրներ մատնանշել է, որ ես դեպքում նրա միջոցով նրա շնորհի որևէ խնդիրներ, որպես զին ծառայող, արդեն որպես զին ծառայողի ես աշխատում եմ շատ որպես ծնող իրան լսել։ Երեք օրինակի համար շնորհավորելու ժամանակ ասի, պարոն կրտսեր սերժանտ, շնորհավորում եմ ձեզ, պատասխանեց, շնորհակալ եմ պարոն նախարար, այդպիսի հարաբերություններ են հիմա իմ իրայի մեջ, բայց իրակ է, որոշակի տեղեկատվություն ստանալուց աշխատում եմ արձագանքել ամիջապես, այն ինչ որ, այսինքն որպես ծնող եմ ընդունում, այլ ոչ որպես նախարար։ Առիթով ինչ կմաղթեք զինվորներին այսօր։ Այսօր լավ տրամադրություն, զգոնությունը չկորցնեն եւ հանդարտ հոգով եւ անսասան հավատով կշարժվենք առաջ բոլորս։ Արդյոք վճարներ եղել են պաշտպանության նախարարությունում եւ ինչ չափի։ Կներեք, մի հատ կրկնեք։ Վճարներ եղել են եւ եթե եղել են։ Այո, մենք ունենում ենք այս տոնի կապակցության։ Այս տոնի առհասարակ առհասարակ անցյալ տարվա ընթացքում մենք բավականին մեծ ծավալի ֆինանսներ ենք տրամադրել պարգևավճարների համար, որոնք որ գոյացել են մեր խնայումներից, որոնք չեն ուղղվել օրինակի համար ինչ-ինչ ձեռքբերումների, այլ տրամադրվել են անձնակազմին որպես ավելավճար։ Առաջի հերթին տրամադրվել է մարտական հերթապահության մեջ ընդգրկված անձնակազմին ընդ որում, եթե չեմ սխալվում, երկու անգամ։ Պարոն
Մենք, ինչպես ասեցի, հաղթահարում ենք եւ անում ենք առավել քան։